Արչինբանկը շարունակում է հետևողականորեն ներդրումներ կատարել տեխնոլոգիաների և մարդկային կապիտալի զարգացման ուղղությամբ, ամրապնդելով իր դիրքը որպես Հայաստանի ֆինանսական սեկտորի թվային զարգացման առաջատարներից մեկը։ Տեղի ունեցավ Արչինբանկի մասնագիտացված IT հաբի պաշտոնական բացումը, որը նոր էջ կդառնա բանկի թվային տրանսֆորմացիայի գործընթացում։ Նոր տեղեկատվական տեխնոլոգիաների գրասենյակը նպատակ ունի զարգացնել բանկի թվայնացման ուղղությունը, խթանել նորարարական լուծումների և պրոդուկտների մշակումը, ինչպես նաև ստեղծել նոր աշխատատեղեր բարձր որակավորում ունեցող IT մասնագետների համար։ IT հաբը կդառնա բանկի առանցքային տեխնոլոգիական կենտրոնը։ Այստեղ կմշակվեն մոբայլ և օնլայն բանկինգի լուծումներ, վերլուծական և ավտոմատացված հարթակներ, տվյալների մշակման համակարգեր, PMZ և ներդրումային ուղղվածության թվային պրոդուկտներ, ինչպես նաև ներքին ծառայությունների ավտոմատացման գործիքներ։ 140 աշխատատեղի համար նախատեսված տարածքը նախագծված է աշխատակիցների հարմարավետությունն ու ֆունկցիոնալությունը հաշվի առնելով։ Զոնավորված աշխատատեղերը, բանակցությունների սենյակները, որոնք կրում են Հայաստանի հին մայրաքաղաքների անունները, և հանգստի գոտիները ստեղծում են ժամանակակից և ներշնչող աշխատանքային միջավայր։ Ժամանակի ընթացքում գիտակցեցինք, որ գրասենյակային դասական աշխատանքային մոդելը այլևս արդիական չէ և ցանկալի արդյունքներին չի բերում, հաշվի առնելով բանկերի թվայնացման բարդությունները։ Եվ այս կոնցեպտը դրեցինք, ուսումնասիրելով տարբեր փորձեր միջազգային, հայկական շուկայում, և ստացանք տարածք, որը ոչ միայն տարածք է, այլ նաև աշխատանքային նոր ֆորմատի է բերում Արչինբանկի IT թիմերին։ Սպասվում է, որ նոր IT հաբը կդառնա գիտելիքների փոխանակման, նոր գաղափարների ծնունդի և կարիերայի զարգացման հարթակ, նպաստելով ինչպես Արչինբանկի, այնպես էլ Հայաստանի ֆինանսական ոլորտի թվային առաջընթացին։ Քնարիկ Պետրոսյան, Զորաբ Քարամյան, Ժամը լրատվական։